Ձայնը տրվում է խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանին, համեցեք, պարոն Կոնջորյան։ Շնորհակալություն, Ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ։ Մեր ընդդիմությունը էլի հերոսաբար լքել է դահլիճը եւ չի մասնակցում քննարկմանը, եւ սա հերթական անգամ վկայում է նրանց ողջ քաղաքական, ուրեմն, ուժի եւ կշռի մասին, եւ ես ուղղակի ուզում եի իրենց դիմել, որովհետեւ նրանք տարբեր բաներ էին, աճպարարություններ էին ուզում անել, ասում են տենց, մենք դեմ ենք, այո, մենք կողմ ենք այս նախագծի ոգուն, սակայն դեմ ենք դրա ժամկետներին եւ այլն եւ այլն, ասում էին, որ նախորդ ընտրություններին Նիկոլ Փաշինյանի անունն է գրվել պլակատների վրա, մենք էլ ենք գնացել։ Շատ լավ, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը մեր ղեկավարն է, մեր կուսակցության առաջնորդն է, իր անունը գրվել է մեր պլակատներին։ Բայց մենք գնացել ենք ընտրության որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, խոսքը դրա մասին է։ Խեք ձեզ դրել էշի տեղ, ասենք դուք չեք հասկանում, ինչի մասին է խոսքը։ Կամ որ տենց բան է, լավ բան է անուններով գնալը, խի՞ չեք դուք ձեր դաշինքի անունը, ասենք դրել բան, վերադարձ Պապլավոկ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Տենց դրեք, գնացեք, խեք դրել Հայաստան դաշինք, չէ՞ որ Ռոբերտ Քոչարյանն է այդ դաշինքի բանը առաջնորդող ուժը։ Կամ ասում են, բանը 2 ամիս առաջ փոփոխություններ են անում, նշանակում է, որ քաղաքականապես խաթարում են բան եւ այլ, քաղաքականապես անընդունելի է։ Բա քաղաքականապես անընդունելի չի, որ այդ 2 ամիս առաջ այն քաղաքական ուժի առաջնորդը, որն ուզում է գա ժողովրդին փրկել, դեռ 2 ամիս առաջ մի անգամ ժողովրդի հետ չի խոսել։ Մի անգամ ժողովրդի հետ չի երկխոսել, այն ժողովրդի հետ, որին ինքը պատրաստվում է փրկել։ Կամ ընդհանրապես սա Հայաստանի պատմության մեջ բացառիկ դեպք է, որովհետև ես տեսել եմ քաղաքական ուժերի, որոնք կարողանում են խոսել, ես տեսել եմ քաղաքական ուժերի, որոնք չեն կարողանում խոսել, բայց առաջին անգամ է, որ քաղաքական ուժը ոչ կարողանում է խոսել, ոչ կարողանում է չխոսել։ Որովհետև որ նայում ես բանը, Սամվել Կարապետյանը, հա, ասենք թե AI-ով է, չի խոսում, որպեսզի բան, արհեստական բանականությամբ է խոսում, որ հանկարծ չսխալվի։ Բայց մյուսներն էլ, որոնք որ խոսում են իրենց բնական բանականությամբ, ավելի վատ են խոսում, քան թե այն արհեստական բանականությունը, որը խոսում է նրա համար, որ հանկարծ իրենք չսխալվեն։ Կամ որ ասում եք բան, ժողովրդավարությունը վտանգված է։ Ժողովրդավարությունը նախ եւ առաջ կարա վտանգվի այն փաստի բերումով, որ դուք ընտրակաշառք եք բաժանում։ Հələ դեռ ընդդիմություն եք, ընտրակաշառք եք բաժանում։ Լավը չեք ասում, եկեք քրեական օրենսգիրքը չեղարկենք, որպեսզի կարողանանք ընտրակաշառք բաժանել, թե չէ ժողովրդավարությունը կխաթարվի։ Խելքներից ձուն գա։ Հարգելի գործընկերներ, մտքերի փոխանակությունը ավարտվեց, եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք, պարոն Քոչարյան։ Կարիք տեսնում եք, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, նախորդ խոսքս ուղղակի կիսատ մնաց, կուզեի ամփոփել, թեպետ առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում հանձնաժողովում այդ հարցը հաստատապես կքննարկվի։ Ուզում արձագանքեմ պարոն Մինասյանի, ուրեմն, տնային կալանքների մասով, տնային կալանքի տակ գտնվող անձանց ընտրելու իրավունքին։ Ինչպես նշեցի, սահմանադրությամբ այդ իրավունքը սահմանափակված չէ, եւ ուստի անձանց ընտրելու իրավունքը պետք է իրացվի։ Մենք աշխատանքային քննարկումներ ենք ունեցել եւ շարունակում ենք ունենալ բոլոր շահագրգիռ, ուրեմն, իրավասու մարմինների հետ եւ լուծումները կգտնենք այդ անձանց ընտրության մասնակցելու իրավունքը իրացնելու համար։ Կարծում եմ, որ դրանով այդ ճանապարհին օրենսդրական ինչ-որ փոփոխությունների անհրաժեշտություն չի առաջանա, գործնական լուծումներ կգտնենք, այդուհանդերձ, եթե նման անհրաժեշտություն առաջանա, ուրեմն, բնականաբար նախաձեռնությամբ հանդես կգանք, բայց կարծում ենք, որ դրա կարիքը չի լինելու։ Այսքանը, շնորհակալություն։ Տիկին Ջուլհակյան, համեցեք։